Շնորհակալ եմ, քննարկում ենք տեսահոլովական մեդիայի մասին օրենքը, որի համաձայն հունվարի 1-ից պետք է նոր մրցույթ լինի եւ նոր մրցույթով պետք է նոր խաղի կանոններով նոր հերոստանգերություններ մասնակցեն, հաղթեն կամ չհաղթեն, որի արդյունքներով կունենանք այն ինչ որ կունենանք այդ ժամանակ։ Որևէ ազդեցություն մենք չունենք իրականացվող մրցույթի վրա, եւ մենք չգիտենք այդ մրցույթները ինչպես են անցկացվելու։ Եվ ընդհանրապես ուզում եմ ասել հետեւյալը, որ հեղափոխություն է եղել, եւ հեղափոխությունից հետո 2 տարի անց չեն վերականգնվել այն հերոստանգերությունների իրավունքները, որոնք դուրս են թողնվել հերարցակման տիրույթից, որոնք ուղղակի նախագահական նստավայրի ցուցումով դուրս են մղվել։ Մենք մարզային հերոստանգերություններ, հանրապետական հերոստանգերություններ, եւ հիմա ինչ ենք անում։ Մենք այսօր ինքը բերել ենք, ասում ենք դե մրցույթ կայտարենք, դուք եկեք մասնակցեք, ով կանցնի կանցնի, պարզա չէ որ այդ հերոստանգերությունները որ դուրս են մնացել, նրանք կերեքվել են այս ընթացքում, այս շուկայում, կամ արդեն չկան մի մասը, մի մասն էլ որ կան, մի կերպ իրանց գոյությունը պահպանել են։ Հիմա ո՞նց են իրանք գալու հավասար պայմաններով այն մյուսների հետ մասնակցելու։ Ինչ պետք է անել հեղափոխական իշխանությունը, պետք է վերականգնել այդ հերոստանգերությունների հերարցակումը, եւ դրա հնարավորությունը կա, օրինակ ես գիտեմ, որ կոնկրետ Լոռու մարզի օրինակով կարող եմ ասել, 4 հերոստանգերություն կարող է հերարցակվել թվային, բայց դա չարվեց։ Մի հերոստանգերություն մնաց թվային, մնացած անալոգային, եւ ուղղակի իրենց գոյությունն են պահպանում այդ հերոստանգերությունները։ Այս օրենքով այդ հարցերը չեն լուծվել, ավելին այս օրենքով հերոստանգերություններ են փակվելու Հայաստանի Հանրապետությունում, որի պրոցեսի մեջ մենք որևէ ազդեցություն չենք ունենալ, այսինքն մենք չենք կարող այդ որոշումները կայացնելուց որևէ ձև, ինչ որ ձևի մասնակցել։ Հետեաբար մենք դեմ ենք քվեարկելու այս նախագծին, նախ նրա համար, որ չեն վերականգնում այն հերոստանգերությունների իրավունքները, որոնք որ զրկվել են այդ նախորդ իշխանության օրոք, եւ նաեւ չեն վերականգնվում հեղափոխությունից հետո։ Հետեաբար հեղափոխությունը մեծ հաշվով որևէ ազդեցություն չի ունեցել այս հերոստանգերությունների իրավունքների վերականգնման առումով, եւ նաեւ մրցույթից հետո էլ չի ունենալու ազդեցություն։ Շնորհակալ եմ։